կանխելու համար ինչ է արվում։ Առաջ կրկին զինվոր մահացավ, ինչպես է կանխարգելում։ Ես միանշանակ պաշտպանության նախարար մի րոպե։ Պարոն Ասրյան։ Մի րոպե պատասխանում եմ, ցավում ենք այդ դեպքով, քննությունը իրականացվում է, բանակում միանշանակ կանխարգելիչ աշխատանքներ տարվում են։ Պատկերացրեք, մենք գլխավոր շտաբից այնքան հանձնաժողովներ ենք աշխատացնում մեր զորքերում, որ ինքը շատ գնահատելի է։ Յուրաքանչյուր զինվորի հետ անհատական զրույց, նրա պրոբլեմների, խնդիրների մեջ մտնել, ուսումնասիրել, հրամանատարներին խնդիրներ առաջադրել։ Մենք հրավիրում ենք քաղաքացիական հոգեբանների, մենք զինված ուժերում զարգացնում ենք հոգեբանական մասնագետների ինստիտուտը աշխատանք տանեն, բայց ցավոք այդպիսի դեպքեր լինում են եւ աշխատանքները զինված ուժերում կատարվում են, այդպես մի ասեք, նվազման դեպքերը ակնհայտ են եւ եթե պաշտպանության նախարարի նախորդ պատասխանը դուք լսել եք, 25 թվականին մենք ունեցել ենք շատ ակնհայտ կրճատում եւ նաեւ իմ պատասխանը միշտ հիշեք, որ ես ցանկացած յուրաքանչյուր դեպք կատեգորիան կապ չունի սպա, ենթասպա, պայմանագրային, շարքային, ժամկետային կազմեր ցավալի է, յուրաքանչյուր կորուստ ցավալի է, մեծ կոլեկտիվ, նաեւ հասարակությունից փորձեր քրեական ենթամշակույթի տարերի ներթափանցում բանակ, մենք այս ուղղությամբ շատ լուրջ աշխատանք ենք տանում, ընդ որում նաեւ այս տարի պաշտպանության նախարարի կողմից սահմանվել է քրեական ենթամշակույթի դեմ, այդ տարերի դեմ պայքարի տարի, բայց ցավոք սրտի կան մեր շարքերում բոլոր կատեգորիաների մեջ զինծառայողներ, ովքեր կրում են, այսինքն այդ փողոցային բարքերը փորձում են բանակում տարածել։ Կենցաղային պայմաններից է բողոքում, որ ձմռանը չեն կարողանում օրինակ տանջերով լողանալ եւ թոքաբորբեն ընկնում հիվանդանում։ Ես ձմռանը ինչ տաք ջուր չկա, որ դա արդեն չգիտեմ, դա ինչ անհատական պատասխան է, բայց մենք վերջին ժամանակահատվածում այնքան նաեւ շինարարական աշխատանքներ ենք կատարել, մենք նաեւ ուսումնական կենտրոններում գիտեք, որ 23 թվականից սկսած զինված ուժերում գործում են ուսումնական կենտրոններ, դպրոցներ, գումարտակներ, որտեղ հատկապես օրինակ ներկայացնեմ Արմավիր ուսումնական կենտրոնում, Լուսակերտ ուսումնական կենտրոնում մենք արևային տաքացուցիչների միջոցով ստեղծել ենք այնպիսի պայմաններ, որպեսզի զինծառայողը դաշտային պարապմունքներից հետո կարողանա նաեւ ցնցուղարաններից օգտվի, այդպես մի ասեք, որ կլինեն դեպքեր, երբ որ այս կամ այն հանգամանքից ելնելով այդ պահի դրությամբ տաք ջուր չի եղել, բայց տաք ջուրը դա չի նշանակում, որ չի լինում, բայց նաև ունենք զորամասեր, որոնք սովետական այդ ժամանակահատվածից եկած բանակի կառուցման ժամանակահատվածից սկսած 90-ական թվականներից շենքային պայմաններից ելնելով այնտեղ հնարավորություն չկար, որ դա ներդնել, բայց մեր կապիտալ շինարարության վարչությունը այդ աշխատանքները տանում է, որ մենք բոլոր զորամասերում, զորանոցներում հետևողական աշխատանքի արդյունքում կարողանանք բոլոր զորամասերում ներդնենք դա եւ ունենանք այդ տակ ջուրը։ Պարոն Ասրյան, տեսեք, երբ որ Հայաստանում 1-2 տարի առաջ ընդդիմադիր շարժումներ, այսինքն ընդդիմադիր ուժերը փողոցներում հանրահավաքներ եւ այլն, այսպիսի միջոցառումներ էին անում, իշխանական պատգամավորներից հնչում էին տեսակետներ, որ իրենց այսպես պետք է հավաքել եւ տանել վարժական հավաքների կամ դիրքեր եւ այլն։ Այս ընթացքում եւս երբ որ ինչ որ անձինք դրսից գալիս էին քվեարկությամբ, վստահ եմ տեղյակ եք, կրկին այդ վարժական հավաքների տանելու հարցը եկավ օրակարգ եւ այսպես ընկալում է ձևավորվում, որ բանակը պատժիչ գործիք է դառնում նման դեպքերի համար, ավարտեմ հարցս, եթե խնդիրներ կան, այսինքն ինչ որ անձինք ինչ որ խնդիրներ կան նրանց հետ կապված, արդյոք այստեղ ավելի ընկալելի չի լինի իրավական գործընթացը եւ քրեաիրավական պատասխանատվությունը, ոչ թե բանակը պատժիչ գործիք դարձնելու այս մեթոդը։ Այս ինչու է բանակը թույլ տալիս, որ նման ընկալում ձևավորվի հանրության շրջանում։ Ես այդպիսի այդ հարցին պատասխանեմ, ես խնդրում եմ, որ ձեր մոտ այդ ընկալումը չզարգանա, այդպիսի բան չկա, բանակը երբեք պատժիչ չի եղել ու չի էլ լինելու, դա վստահ եղեք ու դուք պետք է ուրախանաք մեր բանակով, Հայաստանի Հանրապետության բանակով, որովհետև բանակը ինքնըստինքյան
ուրախանում է իր հասարակությամբ, իր ժողովրդով, որովհետև բանակն էլ մեր բոլորի զավակներն են։ Հիմա ես ձեզ պատասխանեմ հետևյալը, նայեք, Անդրանիկ Քոչարյանը պատասխանել է, ասել է, ես չեմ լսել, դա դուք եք լսել, իսկ ես իմ ասույթը ասեմ, իմ խոսույթը ասեմ։ Բանակի վարժական հավաքների պետք է ընդգրկվի Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող մարդը, պահեստազորայինը, ով որ ունի Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, համապատասխան նաև տարիքային շեմի մեջ է մտնում եւ իրենք հաշվառված են Հայաստանի Հանրապետության տարածքում, Երևան քաղաքում կամ մարզերում, այս կամ այն զինկոմիսարիատներում եւ նրանք պետք է հերթականությամբ կանչվեն վարժական հավաքների։ Մենք արդեն 23 թվականից սկսած անց ենք կացնում այդ 25-օրյա վարժական հավաքները, որը շատ լավ օգուտ է տալիս եւ ես թվեր չբարձրաձայնեմ, չասեմ, բայց արդեն մեծ քանակությամբ տասնյակ, մի քանի եւ ավելի տասնյակ հազարավոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ընդգրկվել են վարժական հավաքների, կատարել են իրենց պարտքը Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Հիմա մի րոպե, Ռուսաստանի Դաշնությունից կամ մյուս պետություններից կապ չունի, եկած քաղաքացին, ով որ ինքը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է եւ ինքը գտնում է, որ ինքը միայն Հայաստանի Հանրապետություն պետք է գա մեկ միջոցառման մասնակցելու համար, մեկ օրվա ընթացքում եւ թողնել գնալ, ես գտնում եմ, որ ինքը Հայաստանի Հանրապետության քաղաքացի չէ։ Ինքը ճիշտ չի անում, այդ անձը ճիշտ չի անում։ Իսկ եթե ինքը ներկայանում է Հայաստանի Հանրապետություն, մենք ունենք համապատասխան համակարգ, չէ, հանրապետությունում, որ հաշվառվում է այս կամ այն անձը մտավ Հայաստանի Հանրապետության տարածք։ Եվ զինկոմիսարիատը իրավունք ունի, հաշվի առնելով, որ նրանք հաշվառված են, եւ իրավունք ունի նաեւ նրանց ուղարկի համապատասխան թուղթ, որ իրենք էլեկտրոնային տարբերակով, որ իրենք զորակոչվում են բանակ վարժական հավաքին մասնակցելու, ես դա սխալ չեմ համարում։ Այն է, որ բացի Ռուսաստանից դուք դա կոնկրետ բան եք, բայց նաև Հայաստանում ապրող, Հայաստանում բնակվող անձանց հետ կապված եղել են բազմաթիվ ահազանգեր, օրինակ ակտիվիստ Արտուր Չախոյանը, որը եւս միտում էր տեսնում, որ ընտրական process-ում իրենց անունություն տվեցին, եւ այդպիսի բազմաթիվ օրինակներ, բայց այս ամեն ինչը գալիս է նրանից, այսինքն այս մարդիկ պնդում են, որ դա արվում է որպես պատժիչ գործիք, որովհետեւ պարոն Քոչարյան ուղիղ ասում էր, որ այս մարդկանց տանենք հավաքներին, եթե այսպիսի ուժեղ են գնան, այսինքն այդ ընկալումը գալիս է իշխանության։ Ինչ է արվում, որ այսպես չլինի։ Իսկ ձեր ասած անձը ինչու ինքը չի ասում, որ ինքն էլ պարտականություն ունի Հայաստանի Հանրապետության հանդեպ, որ ինքն էլ պիտի ընդգրկվի վարժական հավաքների եւ ինքը գա ներկայանա զինկոմիսարիատ, ասի ինձ տարեք վարժական հավաքների։ Ինչու են այդ պահին քնից արթնանում, երբ որ ինքը իրեն ասում են, որ դու պիտի գնաս Պարոն Ասրան, խնդիրը այստեղ ընդդիմախոսների հանդեպ է դա կիրառում, որովհետև մենք չենք տեսնում այլ քաղաքացիների։ Ասեմ ձեզ, որ դա ճիշտ չեք ասում։ Բոլորի հանդեպ է կատարվում, բոլորի։ Նայեք, ես ապրում եմ Նոր-Նորքի Զանգվածի 6-րդ մասիվի 4-րդ շենք 31 բնակարանում։ Այդ մեր շենքում էլ կան պահեստազորայիններ, ովքեր պետքա ընդգրկվեն վարժական հավաքների։ Եվ նրանք ստանալով համապատասխան այդ պավեստկան, մեկ-մեկ փորձում են մոտեցում իրականացնել գլխավոր շտաբպետին, ասել, բա մենք չգնանք վարժական հավաքի, մենք չկատարենք։ Ես էլ պատասխանում եմ այն, ինչ որ ճիշտ է, որ ժողովուրդ բոլորն էլ հերթականությամբ պահեստազորում հաշվառված պետք է գնան վարժական հավաքների։ Որ դիմադիրների նկատմամբ ընտրողական մոտեցում չկա, պարոն Ասրյան։ Ոչ, Հայաստանի Հանրապետությունում վարժական հավաքները պարտադիր է այն բոլոր քաղաքացիների համար, ովքեր հանդիսանում Ինձ մի հիշեցրեք, որ ես կարևոր պատմում եմ զբաղեցնում։ Ես պատասխանեցի այն։ Պարոն Ասրյան, ինչու ընտրության Ես ասեցի այդ։ Մտածում եք կթիրախավորվեք։ Որը Որ ձեր տան հասցեն ուղիղ եկելում ասում եք, չեք մտածում եք կթիրախավորվեք։ Ես հասարակության անդամ եմ։ Ես դժվար չի իմ հասցեն իմանալ, եթե ես նույնիսկ չասեմ, դուք էլ կարող եք իմ հասցեն իմանալ։ Ես դա ինչու եմ ինձ ասում։ Ես ասում եմ, որ ցանկացած մարդ էլ 21-րդ դարում ժամանակակից պատերազմներում խոցելի է։ Եվ ես, եւ դուք, եւ մյուսները, սակայն մենք հանդիսանում ենք հասարակության մի անձը, անհատը, ով ի պաշտոն է կատարում է իր պարտականությունները։ Եվ ես չեմ վախենում այդ ձեր ասածից, որ ես կարող եմ խոցելի դառնալ։ Ինչ վերաբերում է
հակառակորդ, հավանական հակառակորդ հանդիսացող պետությունների համար, որ ես կդառնամ խոցելի, դրա պաշտպանվածության ձևը կա։ Պարոն Ասրյան, ես ուղիղ եմ պարզապես հասնում, ինչու ընտրությունների նախօրյակին, ընտրությունների օրը հիշեցինք, որ զորահավաք պետք է լինի, զորավարժությունները պետք է գնան եւ Ռուսաստանից եկող մեր հայերին բոլոր ժամանակներում ռազմական ոստիկանությունն է օթանավակայանը։ Մենք ոչ միայն ընտրությունից առաջի օրն ենք դա իմանում, մենք դրա մասին բարձրաձայնել ենք 26 թվականի հունվարի 1-ից սկսած առ այսօր, 25 թվականի հունվարի 1-ից սկսած մինչև դեկտեմբերի 31-ը եւ այսպես տարիներ նահանջելով, որ բոլորին գիտեն, կանգնեցնում են եւ ասում են դուք եկել եք Հայաստան, պետք է նաեւ գնաք զորավարժությունների, մասնակցեք այդ զորահավաքին։ Այնտեղ կան մարդիկ, այս պահին օրինակ Ռուսաստանի տիկնաթիռը որ իջնում է, մեր հայ քաղաքացիների դիմավորում է ռազմական ոստիկանության։ Օթանավակայանում նկատի ունի հիմա կա ռազմական ոստիկանության աշխատող հերթապահող։ Ռազմական ոստիկանության աշխատողը կարող է լինել այնտեղ, որտեղ ինքը պետք է իրականացնի օպերատիվ աշխատանք։ Ինքը ռազմական ոստիկանությունը այնպիսի կառույց է, որը իրականացնում է եւ զորքերի ուղեկցման, եւ պահպանության ծառայություն, եւ նաեւ օպերատիվ աշխատանք։ Դա իրենց օպերատիվ աշխատանքի բացառություն մասն է։ Եկած քանի քաղաքացի ստացավ ի վերջո ծանուցում, կարող եք Ես այդպիսի ինֆորմացիայի չեմ տիրապետում, ես պատասխանատու եմ Հայաստանի Հանրապետության զինված ուժեր բանակ զորակոչված ինչպես նորակոչիկի, այնպես էլ պահեստազորայինի պատշաճ ընդունման եւ նրանց ծառայության վայրում նշանակելու եւ ծառայություն իրականացնելու համար։ Պարոն Ասրյան, առհասարակ դրսից ով գալիս է, կապ չունի Ռուսաստանից թե այլ երկրներից, փորձում եք այդպես արագ եւ օպերատիվ ծանուցում տալ վարժական հավաքի։ Հայաստանի Հանրապետության տարածք մտնող ցանկացած մարդ ինքը համակարգով քաղաքացի ինքը երևում է նամանավանդ Հայաստանի Հանրապետության քաղաքացի ներս եւ դուրս անելու բոլորն էլ իսկ ինչ գիտեք որ ծանոթություններ ստացել են Հարցնում եմ չգիտեմ դրա համար եմ հարցնում ասում եմ ստանում են երբ որ արդեն իսկ հերթական վարժական հավաքները անցկացվեն եւ այդպիսի մարդիկ ընդգրկված լինեն վարժական հավաքների դուք դրա մասին Պարոն Ասրյան իսկ ինչ քանի հոգու եք տվել ծանոթ Դրսից եկողներին ծանուցման թիվ չկա։ Ես ծանուցում տվող չեմ, ծանուցումը տալիս է Հայաստանի Հանրապետության Հանրապետական զինկոմիսարիատը եւ նաեւ տարածքային զինկոմիսարիատները, որոնք իմ կառավարման ներքո չեն։ Պարոն Ասրյան, իսկ ադրբեջանական թե ծանուցում է Ստամբուլից է այդ ընթացակարգը։ Հիմա այդ մարդիկ մնացել են Հայաստանում, թե նորից Ովքեր Ում որ ծանուցում է։ Ես հարցին պատասխանեցի, արդեն ես տեղյակ չեմ։ Մարդիկ ծանուցվել են, չեն ծանուցվել։ Եթե կան մասնակցեն վարժական հավաքների, բարով կան, իրենք իրենց 25 օրը կծառայեն Հայաստանի Հանրապետությանը եւ կգնան։ Պարոն Ասրյան, իսկ ադրբեջանական զորքը ի վերջո ջերմուկի դիրքերում շատ ամրապնդվեց այս տարիների ընթացքում։ Ամրաշինական աշխատանքների մասին ընդդիմադիրներն էին մշտապես ահազանգում, որ բացի դիրքերից այնտեղ բազմաթիվ ենթակառուցվածքներ են պատրաստվել եւ կառուցվել։ Շատ են ամրապնդվել, այսինքն այդ ամրաշինական աշխատանքները իսկապես շատ են իրականացվել։ Ամրաշինական աշխատանքների իրականացումը դա ինժեներական ապահովման տեսակի բաղկացուցիչ մաս է, որը զորքը այս կամ այն վայրում տեղակայվելուց ինքը պետք է իրականացնի։ Իսկ մեր նաև պարտականությունն է, որ դրա մասին, այսինքն Հայաստանի Հանրապետության տարածքում ադրբեջանական զորքերի զինուժի կողմից աշխատանքներ իրականացնելուց մենք էլ ահազանգ ենք։ Մենք դա ահազանգում ենք համապատասխան ճանապարհներով։ Ես խնդրում եմ այդ հարցին չանդրադառնալ։ Այո, ես եմ ասել, այդ պահին պետք էր դա ասել, ու ես չեմ բարձրաձայնի հանրության առջև, ինչու եմ ասել, ես եմ ասել, ես չեմ զլանում, դա հաստատել, որ ասել եմ, դա պետք էր այդ պահին ասել, իսկ թե ինչու, ես դա չեմ ասի, դա կմնա իմ մեջ, իսկ այժմ Շատ, այսինքն դուք ասում եք, մենք ահազանգում ենք այդ ամրաշինական աշխատանքները, շատ է, այսինքն ենթակառուցվածքները իսկապես շատ են ինժեներական եւ այլն իրականացվում այդ տարածքներում։ Քանակական ես չեմ կարող ասել ինչքան է, դա ճիշտն ասած։ Չէ, քանակ չէ, պատկերը մտահոգիչ է։ Պատկերը այն է, որ իրենք գտնվում են, մտահոգիչ այն է, որ գտնվում են Հայաստանի Հանրապետության տարածքում եւ բազմից անգամ լսել եք
ասել ենք, ես էլ եմ ասել, գերատեսչության ղեկավարն էլ, Հայաստանի Հանրապետության վարչապետն էլ, որ մենք աշխատելու ենք, որ սահմանազատման սահմանագծման արդյունքում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը ամբողջականությունը վերականգնվի։ Ամրաշինական այն աշխատանքները, որ իրականացնում է պարոն Ասրյան, արդյոք չի խոսում այն մասին, որ դա հետ գնալու անգամ սահմանազատման process-ում հետ գնալու ահազանգ։ Դա ոչ, ճիշտ գնահատական չէ, որովհետև եթե նաև անցած ոչ միայն մեր փորձը, այլ համաշխարհային փորձը ուսումնասիրում ենք, այդպիսի շատ դրվագներ կան, որ այո, տարածքից դուրս են գալիս եւ առաջ են գնացել, կա նման բան։ Որտեղ ներքին հանդիպությամբ, ջերմուկի ուղղությամբ այնտեղ ծառային հատվածները մեր հսկողության տակ է որը նույն երևի ներքին հանդի արգելոցի, այսինքն այդ Զանգելյանի արգելոցի մասով է։ Նայեք, երբ որ ինժեներական համաշինական կառույց է սարքվում, այնտեղ որտեղ ծառը պետք է հատել, հատվում է։ Այնտեղ որտեղ պետք է արհեստական ոչ պայթունային արգելափակոց ստեղծել ծառերի հատումներով իրականացնել։ Հիմա ես չեմ կարող ասել, որ հրապարակային հայտարարություններ չի լինում, ոչ հրապարակային խոսում եք ադրբեջանցիների հետ այդ մասին, օրինակ ասում եք իրենց, որ անթույլատրելի է այնինչ արվում է եւ այլն, թե լռությամբ հետևում եք սահմանազատման process-ը մոտենալ։ Զինված ուժերը, գլխավոր շտաբը եւ գլխավոր շտաբի ենթակա ոչ մի զինվորական ադրբեջանական զինուժի զինծառայողների հետ կապ չի պահպանում։ Քաղաքական խողովակներով ասում եք, որ քաղաքական պաշտոնյաները դա անեն։ Այդ հարցը ուղղեք համապատասխան։ Նախընտրական շրջանում շատ էր այդ մասին խոսվում եւ քարոզարշավը կառուցվում է նաեւ դրա հիմքով։ Իշխանությունը արցախցիների վերաբերյալ ասում է, օրինակ դուք ինչու չեք զոհվել։ Պարոն Ասրյան, դուք արցախցի եք, դուք պաշտոնյա եք զինվորական։ Ես ուզում եմ հարցնել ձեզ, ինչպես ստացվեց, որ դուք չզոհվեցիք, եկաք Հայաստան եւ Բարձրաստիճան պաշտոնից զբաղեցիք։ Ես առաջարկում եմ, որպեսզի այսուհետև ոչ ինձ, ոչ մյուսներին, ոչ գյումրեցուն, ոչ լոռեցուն եւ ոչ էլ արցախցուն, ղարաբաղցուն չասեք դու ղարաբաղցի ես, դու գյումրեցի ես, ասես դու հայ ես։ Ես հայ եմ։ Ես լսեք, Հայաստանի Հանրապետության վարչապետը այդպիսի բան չի ասել, որ դու արցախցի ես։ Ես հայ եմ, ես զբաղեցնում եմ պատասխանատու պաշտոն, զինված ուժերի գլխավոր շտաբպետ եւ ես կատարում եմ իմ առջեւ դրված խնդիրները։ Չեք լսել արցախցիների մասին վարչապետի խոսույթը, ամբողջովին եթե լսեք իմանաք, որ ես խնդրում եմ այդ հարցերը մի ուղղեք, որպես պետական պաշտոնատար ռազմական գործիչ ես կատարում եմ իմ զինատեսակների անունները իրենք պայմանական հայկական անվանումներ են մեր զորքերի կառավարման կողմից։ Արտադրողի հետ մենք պայմանագրեր ունենք, որտեղ պայմանագրային պարտավորությունների մեջ այդպիսի կետ չկա նշված, որ մենք իրավունք ունենք իրենց զինատեսակի Ադրբեջանին անցած հայկական տեխնիկա, որ անցավ պատահում է, որ դուք համաձայն չլինեք սահմանազատման գազաժողովի անդամների հետ եւ ձեր առաջարկները։ Սահմանազատման աշխատանքը ունի հիմք, իսկ հիմքը հանդիսանում է համապատասխան քարտեզը, տարեթվի 100,000 գլխավոր շտաբը տիրապետում է այդ քարտեզին եւ այդ քարտեզի պահանջներով մենք մեր աշխատանքները իրականացնում ենք։ Հանձնաժողովի կազմում նաեւ կա զինված ուժերի կազմից ներկայացուցիչ, ով շատ լավ է տիրապետում ռազմական քարտեզագրությանը եւ լավ գիտի այդ քարտեզի բոլոր պահանջները։ Պարոն Ասրյան, իսկ Ինչի համաձայն չլինեմ, եթե ինքը կատարում է ճիշտ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի պետական սահմանով։ Դուք իրանցում եղել եք, վատ է, երբ որ ինքը սահմանազատված է եւ այնտեղ ծառայությունը իրականացվում է նույնիսկ առանց պահունակը զենքի միացնելու, հակառակ կողմում եւ մեր կողմում եւ այնտեղ ոչ մի կրակոց չկա եւ բնակչությունը իր բնականոն աշխատանքները։ Պարոն Ասրյան, իսկ Ադրբեջանին անցած զինտեխնիկան, որ 20-ին վարժանքների հավաքման, այլ ոչ թե զինկոմիսարիատները, այլ կառույցներ։ Չկա այդպիսի բան, ցանկացած մարդու վարժական հավաքի կանչում են զինկոմիսարիատ։ Պարոն Ասրյան, իսկ 44 օրյայի այն զինտեխնիկան, 23 թվականի ավելի ճիշտ սեպտեմբերին, որ անցավ Ադրբեջանին, ինչ որակի զինտեխնիկա էր։
ցանկացած ժամանակահատվածի տեխնիկա գնահատվում է տվյալ ժամանակահատվածի իր որակներով։ Դա ինչպիսին էր այդ մասը։ Հին արտադրանքի ոչ մի տեխնիկա իր նշանակությունը չի կորցնում։ Ռուս-ուկրաինական պատերազմում դուք ականատես եք լինում տեխնիկաներ, որոնք հին են, սակայն խնդիր են կատարում։ Եվ մենք էլ չենք ասում, մենք հրաժարվել ենք հին տեխնիկաներից, ցանկացած տեխնիկա իր տեղն ունի զինված ուժերի սպառազինության եւ ռազմական տեխնիկայի 60-70 չէ թողում է պատասխանել հարցին, այսինքն ցանկացած տեխնիկա իր տեղն ու նշանակությունն ունի, դերը նշանակությունը սպառազինության եւ ռազմական տեխնիկայի շարքում։ Ժարգոն ենք ունեցել, զենք չենք ունեցել, հա, միջև մեր գնելը։ Մի շեղեք ինձ հացից Չէ, բայց գնահատում մի եք բերեք զենքերները զինված ուժերի գլխավոր շտաբի պատասխանը դերեք ուրիշ հարցության վրա։ Մեր բանակին, որովհետև այդ խնդիրը փորձագետներն ասում են, որ այս նոր զենքերը խնդիր ունեն ընդհանուր բանակի զինտեխնիկայի համադրության հետ կապ։ Որ փորձագետն է դա ասել։ Ռազմական Ով։ Անուններ ես հիմա Անունով ինձ ասեք, որպեսզի ես համոզվեմ իրականում, ես կհանդիպեմ այդ ռազմական փորձագետների հետ եւ ես կբացատրեմ, որ ընդհակառակը կբացատրեմ, ցանկացած ժամանակ մենք հենց այնպես զենք չենք գնում։ Մենք գնահատում ենք բոլոր պարամետրերը, չափորոշիչները, այդ զենքը մենք կարող ենք ինտեգրել մեր սպառազինության տեխնիկային, մենք ունակ ենք դա սովորելու, մեր զորքը ունակ կլինի դա կիրառելու, ինչպես ենք դա ինտեգրելու ընդհանուր համակարգում, մենք ինչպես ենք դա կառավարելու ընդհանուր ավտոմատացված համակարգում, այո։ Պարոն Ասարյան, տպավորիչ զորահանդես է, որը կարծեք թե դուք չեք մեր ընդդիմությանը, ինչ որ բաներ գտան, որ տեխնիկան կա, բոմբերը չկան եւ այլն։ Ես ուզում եմ հասկանալ Աստված մի արածել, որ պատերազմ լինի, չէ՞ որ դա պաշտպանելու է բոլորին։ Իսկ դուք տեսել եք, որ զինտեխնիկա անցներ, օրինակ ավիացիան առանց հրթիռների լիներ կամ զինատեսակ անցներ, հրթիռները չլինեին։ Նույնիսկ պատկերացրեք ռազմական բնակավարում անվտանգության ապահովման համար եթե հետևեք մի շարք զորահանդեսների, լինում են, որ շատ վտանգավոր միջոցները այնպես են անում, որպեսզի անվտանգ լինի, բայց մենք զորահանդեսի ընթացքում ցույց ենք տվել բոլորը իր մարտական վիճակում եւ ես տպավորված եմ այդ զորահանդեսով, որովհետև ես եմ անձամբ նաև կառավարել այդ զորահանդեսը, տեսել եք զորահանդեսի հրամանատարը եղել եմ ես նույնիսկ պատկերացրեք այնքան էր իմ համար տպավորիչ, որ իմ աչքերը նույնիսկ արցունքոտվում էին, որ ես տեսնում էի իմ քայլող, իմ դիմաց քայլող զորահանդեսի հրամանատարի գլխավոր շտաբի դիմաց քայլող զորքը, տղամարդիկ եւ կանայք, ինչպես նաեւ այն սպառազինությունը եւ տեխնիկան, որ մենք գիշեր-ցերեկ աշխատանքի արդյունքում բերել ենք։ Նայեք, զորահանդեսը ինքը ամեն տարի տարվա մեջ մի քանի անգամ անցկացնելու միջոցառում չէ։ Առաջին 16 թվականից հետո 26 թվական 10 տարվա ժամանակահատվածում անցկացվող զորահանդեսը։ Դա մի բերեք, կապեք ընդհանրապես որպես զինվորական դուք Ես գտնում եմ, որ դա սխալ միտք է։ Պարոն Ասարյան, եւ բերվեց արվեց այն ժամանակ, երբ որ ընտրություններ Պատերազմից հետո բանակը գտնվում էր այն վիճակում, որ ինքը պիտի վերականգներ իր կորուստները, ձեռք բերեր նոր տեխնիկա, սպառազինություն, բանակը պետք է իր ողնաշարը ուղղեր եւ մենք ուղղել ենք այդ ողնաշարը մեր քրտնաջան աշխատանքի արդյունքում, մեր պաշտպանության նախարարի ամենօրյա գիշեր-ցերեկ աշխատանքի արդյունքում իր պահանջկոտությամբ, մեր աշխատանքով մենք կարողացել ենք ուղղվել եւ մեր հասարակությանը մատուցել այն, ինչ որ մենք կատարել ենք։ Որպես զինվորական դուք քարտեզներին լավ տիրապետում եք սահմանազատման, Նիկոլ Փաշինյանը խոսում է անկլավներ, ինչ որ բնակավայրեր, որոնք ադրբեջանցիներ են ապրել, որոնցում սովետի ժամանակ հանձնելու մասին կարող եք ասել կոնկրետ որ բնակավայրերի ու շրջանների մասին խոսքը։ Այսինքն ես սկսեմ Հայաստանի Հանրապետության հարավից եւ մինչեւ հյուսիս թվարկեմ իր բնակավայրերը։ Սովետական ժամանակահատվածում բնակավայրերում բնակվել են մարդիկ, որոնք եղել են ազգությամբ հայեր, եղել են ադրբեջանցիներ, բայց ես սկսեմ թվարկել թե որ բնակավայրեր են, երևի մի 10 Այդքան շատ է հանձնվելու ըստ քարտեզների։ Ինչն է հանձնվելու։ Դուք սխալ եք ասում։ Սահմանազատման քարտեզներով ասել։ Հայաստանի Հանրապետության տարածքը հայտարարված է 29743 քառակուսի կիլոմետր տարածք։ Ոչ մի թիզ հող չի հանձնվելու։ Պարոն Ասարյան, իսկ դուք որպես Ինչ անկլավների մասին է խոսքը։ Ինչ Հայաստանի Հանրապետ, եթե այդ անկլավները Հայաստանի Հանրապետության 29743-ի մեջ են մտնում, մի միլիմետր հող չի հանձնվելու։
հասկանում եք դուք 29743 Ես քառակուսի հասնում եմ, որ տարածքներն են որպես անկլավներ հանձնվելու Ադրբեջանին։ թեման շարունակենք, որովհետև հարցի վրա հարց եք Ասում եք, բարձրացնում։ որ բանակը ուղղվեց մեջքը բանակի, տեսեք մշտապես քննարկվել է տարբեր ժամանակներում, որ Հայաստանի նաև պատերազմները Հայաստանի 44-օրյա եւ այլն ցույց տվեցին, որ օդային պաշտպանության գուցե սխալ ձևակերպում մեծ խնդիրը կամ խնդրահարույց հատված այդ մասում է։ Հիմա Որ ասում են օդը փակ լինի։ Հա, ես չգիտեմ դա զինվորական։ Ես դրան էի սպասում, որ ասեք օդը փակ լինի։ Հիմա Հայաստանի համար այդ վտանգները, եթե մի օր, չգիտեմ, այդպիսի բան լինի կամ թեկուզ բան չլինի, ամեն դեպքում դուք ինչպես եք գնահատում այդ օդի պաշտպանության մակարդակը հիմա։ Աշխարհում չկա այդպիսի մի պետություն, որ իր օդը 100%-անոց լինի փակ։ Եթե նույնիսկ փաստաթղթով ձևակերպում են, որ իրենց օդային տարածքը 100%-անոց փակ է, դա ինչ որ փոքր ժամանակից հետո ճեղքվում է։ Այսինքն հակաօդային եւ հակաարտերային պաշտպանության համակարգը ինքը հենց դա ի նկատի ունի։ Մենք այս կերպափոխման համատեքստում Հայաստանի Հանրապետության բանակի այդ աշխատանքն էլ առաջնակարգ տեղ է զբաղեցնում օդը փակելու ճակատավոր, որտեղ դա զինվորական տերմինաբանություն չէ, հակաօդային պաշտպանությունը եւ հակաարտերային պաշտպանություն ունենալու համար եւ այստեղ որ մենք ոչ միայն ձեռք ենք բերում հակաօդային պաշտպանության միջոցներ, այլ հակաօդային պաշտպանության ընդհանուր համակարգում կորձանից ավիացիան իր հրթիռներով, որը դուք տեսաք զորահանդեսի ընթացքում, նայել մեծ նշանակություն ունի հակաօդային պաշտպանության մեջ, նաև մենք արդեն ռազմաարդյունաբերության կոմիտեի հետ ակտիվ աշխատանքի արդյունքում, մեր ընկերությունների, նաև ձեռքբերումների արդյունքում ձեռք ենք բերում այնպիսի միջոցներ, որոնք մեր հակաօդային պաշտպանության մակարդակը բարձրացնում են։ Ինքը գնահատվում է համապատասխան տոկոսներով եւ կարելի ասած օր-օրի, ոչ, ես դա իրավունք չունեմ ասեմ, օր-օրի բարձրացվում է։ Մենք ամենօրյա այդ ուղղությամբ հակադրոնային համակարգ, հակաօդային պաշտպանության համակարգ, հակահրթիռային պաշտպանության համակարգ այդ ուղղությամբ օր ու գիշեր աշխատանք կատարում։ Կպնդեք, որ հիմա ավելի լավ վիճակում եք, քան 18-ից առաջ։ Այո։ Պնդեցի։ Որ զենքից ենք խոսում, Գնեք հոբի հետ կապված մի բան ճշտեմ։ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ 7 երկրից մենք զենք ենք գնել։ 7 երկիրը կարող եք թվարկել, որ երկրների մասին։ Անհրաժեշտություն չկա, ես թվարկեմ, Հայաստանի Հանրապետության վարչապետը ինչ ասել է, ճիշտ է ասել, պաշտպանության նախարարը դրան եւս անդրադարձել է, դուք էլ կարող եք ինքնուրույն sense մատների վրա հաշվելով այդ 7 երկրներ իմանալ որոնք են։ Ես ընդհանուր Այո, ինչու՞ չէ նաև Ռուսաստանից ենք ստացել, դուք նաև տեսել եք զորահանդեսի ընթացքում ռուսական տոր զենքը, որը մենք ստացել ենք վերջին ժամանակահատվածում։ Պարոն Ասիյան, դեպ պնդում եք, որ 27943-ից ոչ մի միլիմետր չի զիջվի, բայց ամեն դեպքում լիարժեք չի հիմա այդ թիվը, որը դուք նշում եք։ Ինչու՞։ Դե օկուպացված տարածքները դրանից դուրս են, որ ասում եք չի Այսինքն ես 29 ու 740 չզիջելու մեջ նաև հասկացեք վերականգնելու գործընթացը սահմանազատման արդյունքում։ Եվ պարոն Ասրյան, հոբի հետ կապված առանձնացում, հա, նախատեսվում է իսկ բանակի բարեփոխման եւ արդիականացման շրջանակներում, թե ոչ, որտեղ բանակի բարեփոխման, նո ես հասկացա ձեր հարցի իմաստը։ Կողմից մենք խնդիրներ Հարցի իմաստը ես միանգամից հասկանում եմ։ Դուք ինչ եք ուզում ինձ հասկանալ։ Հայաստանի Հանրապետության հակաօդային եւ հակահրթիռային ու հակադրոնային համակարգերը պետք է հույսները դնեն իրենց վրա։ Ուրիշ ոչ մեկի վրա մենք հույս չպետք է դնենք։ Մենք պետք է այնպես ուժեղանանք, որ մենք ինքնուրույն մեր Հայաստանի Հանրապետության տարածքում կարողանանք մեր առջև դրված խնդիրները կատարել։ Շնորհակալություն, պարոն